Երկրի թիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Սանդրակ Դեղատունը։ Սանդրակ Դեղատանը դուք հնարավորություն ունեք գնել ձեզ անհրաժեշտ բոլոր դեղերը, ինչպես նաև պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք։ Դեղում իրականացվում են նաև թեստավորումներ, գործում է առաքման ծառայություն։ Սանդրակ, ձեր առողջության ապահով վայրը։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն, ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Պարզապես այցելեք ինքներդ ու համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ, գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմանները գծողը դու ես։ Elevated Living Realty, անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքը և ձևակերպել վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դու կբացեք երազանքների ձեր տան դուռը, Elevated Living Realty։ Դիլանյանների 7 հոգանոց ընտանիքը նոր է տեղափոխվել Արևշատ գյուղի ծայրամասում գտնվող այս փոքրիկ ու կիսախարխուլ կացարանում ապրելու։ Տարբեր գյուղերում մնացել եմ, տարիս տարի տունը մնացել եմ, ասեն ես տնից դուրս արի, տերն եկելա, ծախելա։ Դիլանյանների միջնեկ աղջկա 15-ամյա Մարիաննայի համար արդեն անտանելի են դարձել փայտե պատերը, որից դուրս կա կյանք, իսկ նա այդ 4 պատերի միջև նստած է անշարժ ու անօգնական։ Ես եմ վերցնում, լողացնելը, հակցնելը, փոխելը, սա իմ վրա է, չեմ կարողանում, հետա ծանր գրկի տարբեր։ Երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում 36-ամյա Ելենան կխոսնի Արևշատում իրենց անցկացրած մռայլ օրերի և չընդհատվող դժվարությունների մասին։ Արևշատում մռայլ է, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ընտանիքի մայրը Ելենա Ալեքսանյանն է մեր տաղավար գալիս, դիմավոր ենք։ Բարի երեկո, Արևշատը ձեր հայրական գյուղն է, ձեր մանկության, ձեր պատանեկության միշտ այդտեղ եք ապրել։ Ձեր ամուսինը կարծես ևս Արևշատից է, հեռու չեք գնացել որևէ առումով, որոշել եք ամեն ինչ հենց տեղում, հայրենիքում, այսպես փոքրիկ անել։ Ինչպես ստեղծվեց ձեր ընտանիքը։ 2004 թվին ամուսնացանք, ապրեցինք Իսուր կեսրարիս հետ նույն տանը, ծնվեց առաջնեկս, աղջիկս, հետո երկրորդս մի տարի հետո։ Դենց ընտանի կազմեցինք, արդեն տեքրես ուզում էր ամուսնանար, դե երկու սենակ մի փոքր զալ, պայմանները դենց չկար, որ բոլորս միասին ապրենք, դուրս եկանք, տեքրես ամուսնացավ։ Հետո ծնվեց երրորդը, ստեղ ընդեղ ապրելով տարբեր տեղեր, մեր սեփական բնակարան չունենք։ Ապրում ենք, հետո ծնվեց երրորդը, շատ ուրախ երջանիկ ապրում ենք։ Իսկ եթե դժվարություններ կար, ավելի չէին այդ երեխաները բարձր։ Չէ, մենք աշխատում ենք, ես էլ ամուսինս էլ աշխատում ենք, մեր երեխեքին ամեն ինչով ապահովում ենք։ Դու քանի երեխայից եք, որ երրորդն եք երեխաներից։ Ես երկրորդն եմ։ Եվ քանի քույր եղբայր ունեք։ Երկու քույր ենք, մի աղբեր։ Ահա, երեքն են։ Երեքն։ Դե ծնողներս վաղուց մահացել են, 30 տարեկանում մայրս մահացավ, հետո հայրս, երիտասարդ կորցրին ծնողներս։ Դենց կյանքը ստեղծվեց, ապրեցինք, հետո երեք երեխաներս ծնվան, հետո չորրորդս ծնվավ, բայց շատ վատ պայմաններում ենք ապրում չորրորդս, որ ծնվավ, ապրինք հայրական տանս, հայրական տանսս տեղափոխվանք մեր գյուղում, ոչ ջուր, ոչ լույս, ոչ գազ, ոչ մի բան, մի պուճուր տնակ մեր գյուղացի տվեց, ասես նստեք ստեղ, կրիշը ծածկեցինք, ապրեցինք երկու տարի։ Ապրինք ընտանիքը։ Դրանք էին լավ պայմանները, որ ասում եք երջանիկ էինք ամեն ինչ։ Չէ, այդ պայմանները լավ չէր, դրանից առաջն էր, ոչինչ պայմանները, բայց դրանից հետո ապրեցինք շատ վայդ պայմաններում, ծնվեց չորրորդս։ Դենց մի լավ բարերար եկավ, օգնեց, մեզի մի տնակ առավ, բերեց 2008 թվից, տեղից տեղափոխվանք։ Դա այն պայմաններն են, որում հիմա եք ապրում։ Այո։ Քարե պատը արդեն տնակը։ Քարտի փայտից է, քարից կողքը փակել ենք, որ ցուրտ չխփինքը ներսից փայտա։ Դա ձեր շնորհիվ է, ձեր ջանքերով է ամեն ինչ։ Հա, դա մենք սարքեցինք, հետո ընտանիքիս հետ տեղափոխվեցինք,
Մեր համար կուխնի պուտյուր, տենց բաղնի կսարձեցին։ Եկեք տեսնենք Արևշատում, Արարատի մարզի այս գյուղում մեր նկարանող խումբը հյուրեր գնացել ընտանիքին։ Այսի դոմիկա, կողերը քարով փակած, ստեղ որ եկանք, պատերը սև գույնի էր։ Բերեցինք, փչեցինք, որ մի քիչ կարենանք նստենք։ Պոլերը քանդեցինք, առաջնահերթ փդել էր, հանեցինք դուրս։ Հեսա այս մի մասը մնացել է ինքը։ Սիաշկա արեցինք, ասենք լամինատ խփենք։ Հենց մեր բախտիցա, որ մի տարի մի բան ենք որոշում, թանգանում ամ, սենց երեխեքին երկու հարգանի եմ արել, քնում են։ Ստեղ ամուսինը սա քնում, ստեղ էլ մենք ենք երեխեքի հետ բացում եմ, ինքը բացվում է, ես եմ քնում։ Պուճուրիսու են տղայս հետը, Դավիթս էլ քրոջ հետ Մարիամիկի հետ քնում են ստեղ։ Պատուհանները հինա ինքը, մեջը դրսից էլ կար շուշա, կոտրված էր, հանեցինք, որ լվանալուց հեշտ լինի, լվան մեջ էր մաքրվում։ Ստեղ կուխնյա չէր, որ եկանք, բահ, մահերը, տեն զիբիլ, միբիլ, լցել է դե պապիկ էր, արել էր, հավքիմ սաղքանդիմ թափեցի, մեծի սարքի մնձի կուխնյա։ Տվեցի սենց ձերկի վրայից, կուխնյայի սենց պուճուրիկ մեբել, պարտքով վերցրեցի, ոտենց մնաց, չեմ էլ հելը վճարը, ջուր կա, լույսը կա, գազը սենց բալուն եմ լցնում, բերում եմ, դնում, օգտագործում եմ, որ ձեռս գումար չլինեմ, պուճուրն էլ եմ լցնում։ Էսի մեր բաղնիկն է, համ տուալետ ենք արել, համ բաղնիկ լողանալու։ Ստեղ առաջ քարուք հանդեր, բերինք, սարքինք, սիաշկարին, կանալիզացիա սարքեցինք։ Սանդրակ դեղատուն, այստեղ կգտնեք ինչպես շուկայում բոլոր հայտնի դեղերը, այնպես էլ կարող եք պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք։ Սանդրակ դեղատան 50 տարվա աշխատանքային փորձը կոգնի տեղում իրականացնել արյան, COVID-ի և այլ թեստեր։ Սանդրակը չի մոռացել նաև ձեր ընտանի կենդանիներին անհրաժեշտ դեղորայքի մասին։ Կարող եք պատվիրել նաև դեղերի առաքում անմիջապես ձեր տուն։ Սանդրակ, ձեր առողջության ապահով վայր։ Այս մի տեսանյութը այնքան հարցեր է բարձրացնում, բայց կուզեմ սկսել Մարիաննայից, ով նստած էր հյուրասենյակում, երբ որ դուք պատմում էիք պատուհաններից և ունեցած պայմաններից, անիմաստ եմ համարում նույնիսկ խոսել, որ հատուկ հարմարություններ չկան երեխայի համար հատուկ կարիքներով։ Հա, չունեմ, հատուկ պայմաններ չունեմ, իրան վերցնում եմ գրկած, գրկած տանում եմ։ Նա ամբողջ օրը տանն է, ոնց հասկանում։ Ամբողջ օրը գրկած տանում եմ իրան լողացնելուն, հագցնելուն, քույրը սովորացնում է իրան, հագցնում է։ Ես որ աշխատանք եմ ետում, դե շաբաթ-կիրակի աշխատում եմ, որ արձակուրդներն ալնում դպրոցը, արդեն երեխես պահում աղջիկս մեծը, ես եմ ետում աշխատանքի։ Երբ են Մարիաննայի մոտ առաջի եկել այդ առողջական խնդիրները։ Առաջի եկելա ինքը 4 ամսեկանում մանկական պարարիչ տարավ։ Մեր բուժարանը ասեց շտապ տար Արտաշատ, տարանք Արտաշատ, Արտաշատը ասեց չէ, պետք է ուղարկի Երևան ծերեթել, այնտեղ տարանք, շտապ օգնությունով տեղափոխեցին Երևան։ Մի ամիս պահեցինք իրան ռանիմացիայում, դե վճարով էր, օրը 10,000 դրամ, ռանիմացիա պետք է վճարեինք, որ երեխային պահեին։ Մի ամիսը տեղ պահեցինք երեխային, համարյա 4 ամսական երեխայի վերակենդանացման բաժանմունքում պահելը վճարով էր, 10,000 դրամից հետո տվեցինք մենք 8,000 դրամ, օրեկան, որ ընդեղ իրանք պահում են է, ձեր է թելի։ Եթե կներեք ընդհատելու համար, եթե չեմ սխալվում, երեխաների բուժօգնությունը մինչև 7 տարեկան գոնե։ Դուք չեք կարող սխալվել, այո, 7 տարեկան մինչև անվճար է։ Բայց ես ռանիմացիայում վճարել եմ իրանցը ընդեղ օրեկան օրինական մուծման մասին է խոսքը, թե ինչ որ ուղակի վճարել եք պալատի համար է երևի վճարել, առանձին երևի պալատում է եղել ռեանիմացիայում։ Ընդեղ վճարում ենք կա։ Դուք պալատի համար եք երևի վճարել։ Ուղղակի ռեանիմացիայում մնալու համար։ Վերակենդանացման ի՞նչ առանձին սենյակ է։ Երեխայի դեպքը տեղի է ունեցել ավելի շուտ, քան այդ օրենքի ընդունումը։ Եվ միայն դա է պատճառը, որ այդպես է տեղի ունեցել։ Ոչ, երեխան քանի տարեկան է։ Երեխան հիմա 15 տարեկան է։ Դեպքը տեղի է ունեցել, երբ որ 4 ամսական է եղել։ Շատ լավ, 15 տարի առաջ էլ մեր մինչև 7 տարեկան բուժօգնությունը անվճար է։ Բայց բացի տարիքից վերակենդանացման իմաստը ու տարբերությունը հասարակ բուժսպասարկումից հենց դա է, վերակենդանացման ժամանակ, երբ որ մարդը հայտնվեց այնտեղ, ել չեն նայում ով է, ում բարեկամն է եւ այլն եւ այլն։
Ոնց կարա այդ հրատապ օգնության սենյակը լինի այդքան թանկ վճարովի։ Մենք վճարել ենք, հետո ընդեղից իրանք այրեխուն արուն ուզեցին։ Բայց կներեք, ինչ էին ասում, մի ամիս վճարել եք, որ երկու շաբաթը չվճարեք, վերակենդանացումից երեխային դուրս էին հանելու։ Չգիտեմ, իրանք այդպես բան չասեցին, ասին օրեկան ստեղ վճարովի է, 8000 դրամ պիտի վճարեք։ Հիմա 10 թե 8։ 10-ը իրանք 8-ով, բժիշկ կնձնից 8-ով վերցրեց, ասեց երևում է, որ կարիքավոր ընտանիքա ձեռքը չկա, ինքը 8000-ով վերցրեց, օրվա բժիշկ էր ընդեղ, փոխվում էր, օրը մի բժիշկ էր ռանիմացիան փոխվում։ Ինչպիսի բարը գուտ բժիշկներն էին, ընդեղ մենք մուծումը անում ենք, օրեկան 8000 դրամ վճարեցինք, մինչև իրան իջացրեցին պալատ, առաջի հարկը։ Եվ այդպես քանչքան, մի ամիս։ Համարը մի ամիս մոտավոր։ Իսկ ի՞նչն էր նպատակը պայել վերակենդանացման բաժանմունքում, որովհետև երեխայի ախտորոշումը MRT հետազոտությամբ անմիջապես պարզվել է։ Հա, ինքը խնդիրներ ուներ, իրան համակարգիչներ էին միացնում, հետո ասես պիտի արուն տացվի, երեխան արուն չունի։ Երեք անգամ մենք արունը ամուսինս տվեց երեխային, երեք անգամ տվեց, մի անգամ էլ մենք գնել ենք արունը, որ տվել ենք, երկրորդի դրական էր։ Մենք դա տվեցինք, երեք անգամ էլ արում։ Հետազոտություններն էլ եք վճարովի արել։ Հետազոտություններ, գլխուղեղի հետազոտությունը, կոնկազդրային տարել, հա, վճարովի, նայրի կենտրոն տարել ենք վճարովի, բայց կես գին արեցին։ Ինչի համար արեցին կես գին։ Չգիտեմ, 100 քանի հազար էր, ասես գոնե կեսը պիտի վճարեք, մենք ընդ վճարումները կատարել ենք։ Ինձ համար բացարձակ անհասկանալի է, հասկանում եք, հիմա որ նորից ասեմ, կասեք, ախր այտենց ոնց կարող է լինի մանկահասակենել բնածին, ներարգանդային կյանքում ձևավորված զարգացման արատով երեխան, իդեպ խնդիրը ներարգանդային կյանքում ձևավորված արատն է, գլխուղեղի եւ հենաշարժողական համակարգի արատ է բնածին։ Այսինքն նա ոնց կարող է պատահել այդ երեխայից հետազոտության համար, MRT-ի կամ բուժման համար վճարում։ Ես ուղղակի չեմ կարող համասկանալ։ Բայց իմաստ չկա, ինձ թվում է հորինելու, ընդ որում այդքան դետալներով, չա, այսինքն ձեր պատմությունից ես հավատում եմ, որ դուք վճարում եք։ Նայի կենտրոնում ենք, մենք այնտեղ վճարեցինք, երեխան յամեր ենք տարել, ուղարկես Տերեթելի հիվանդանոց, ասես տարեք երեխային յամեր գցեք։ Տարել ենք այնտեղ վճարումը, կատարել ենք յամեր երեխային գցել։ Դուք տեսնում եք, որ փաստացի թե ինչ էլ որ օրենքով նախատեսված է, փաստացի մենք տեսնում ենք ճիշտ հակառակը, զարմանում ենք, հետո զայրանում ենք, որ բժիշկների հասցեին հնչում են նման մտքեր։ Բայց այստեղ բժիշկը ինքնա գլուխ չէր կարող էլի ասել գնացեք վճարեք, հավանաբար երևի ինչ որ օրենք այն ժամանակ այդպես է եղել, որտեվ բժիշկը ոնց կարող է ասի գնացեք կասայում վճարեք այսքան 1000 դրամ ամեն օր։ Տիկին Մանուկյան, բոլոր ոլորտներում չարաշահելը հրատապությունն ու ստրեսային վիճակը կա։ Ես կարող եմ ին ոլորտում փաստաբանության օրինակ բերել։ Քաղաքացիական գործերով, երբ որ մարդիկ չունեն հրատապության ժամկետի խնդիր ու ստրեսա, ինչի հենց հիմա վիճակը, կարող են իմանալ, գներ ամբողջ քաղաքով պատտվել, չէ՞, քրեական գործերով նույնիսկ չեն հասցնում փաստաբանի այսպես անցած ճանապարհին ծանոթանալ, փաստաբանը ահռելի մեծ գումար է ուզում, մի քանի միլիոն դրամ, ստիպված բարեկամներով հավաքում, վճարում են, հետո փոշմանում են։ Հիմա այս դեպքում ես չեմ բացառում, որ այդ թոհու բոհի մեջ շատ հնարավոր է, որ ծնողին մոտենա ոչ այնքան անբարեխի, չեմ, ինչի ենք մեկ միշտ բժիշկների վրա դա գցում, հիվանդանոցում կա ադմինիստրացիա, ճիշտ է, ոչ այնքան բարեխի, չէ, մեկը կարող ասել, գիտեք, պետք է այսքան վճարեք, ծնողը այդ ժամանակ։ Բայց ինչի՞ է դուք հիմա ենթադրում, եթե տիկինն ասում է, որ ամենօրյա բժիշկները, իսկ այնտեղ հերթապահություն է եղել, ամենօր փոխվելա, Տերեթելի ամենօր ռեանիմացիայի բժիշկը օրը 1-ն էր, երեխային բոլորն էլ 8000 էին ուզում, բոլորին էլ տվել ենք, ցե ձեզ էին Ժիշկին եք տվել, թե գնացել եք դրամարկղ եք վճարել։ Իրանց է, չէ, դրամարկղ չէր, իրանց է, որտեղ որ նստում են, իրանց սենյակը, ընդեղ ես վճարել եմ։ Իսկ դուք էլ էիք մնում Հիվանդանոց։ Դուք դրա դիմաց ՀԴՄ կտրոն ստացել եք վճարել։ Չէ, ոչ մի բան չեմ տվել։ Այսինքն դուք չեք վճարել, դուք բժիշկին ուղղակի փող եք տվել։ Բայց իրենք են ուզել։ Հասկացա, բայց վճարում, չէ, դրամարկղային վճարում։ Լավ, հիմա իրանք ձևակերպումն այդպես արեք, ի՞նչ տարբերություն։ Չէ, բամ, որովհետև օրինական չկա վճարում, հասկանում եք, բուժման։ Նախորդ անգամներն էլ լսեցինք, որ այո, դրամարկղով էր եղել։ Դեղորայքի համար են գումարը։ Դեղորայքինը մենք մենակ արունն ենք առել մի անգամ,
նորից պետք է բժիշկն եկավ, ասաց երեխային էլ արուն է պետք, իր արյան տոկոսը բացարձակ իջել է, նորից ամուսինս 3 անգամ տվել է, մենք էլ արուն է։ Հարգելի հեռուստադիտող, ընդամենը, երբ որ ձեզանից բժշկական հաստատություններում, երբ որ ձեր երեխան վերականթանացման բաժանմունքում է գտնվում, անպայման ՀԴՄ կտրոն կպահանջեք։ Ձեր միտքը այս տեսակ է հնչում։ Ես հասկանում եմ, որ դուք զարմանում եք, բայց միևնույն ժամանակ հորդորս մեկն է, տեսեք ինչ է կատարվում ազգաբնակչության մոտ, ինչից են նրանք բողոքում, ինչից սրտնեղում և ինչ պատմությունների մեջ են։ Այս մարդիկ են ներկայացնում Հայաստանի իրավիճակը և Հայաստանի բոլոր ոլորտներում իրավիճակը։ Այստեղ մենք գործ ունենք ծնողի հետ, ով 4 ամսական երեխայի խնդրի հետ է բախվել և պատկերացնում ենք նրա հոգեբանական վիճակը և կարծում եմ, որ ՀԴՄ կտրոն պահանջելու գուցե այսպես անհրաժեշտություն էլ չի գտել կամ գլխավոր խնդիրը եղել է, որպեսզի երեխային օգնություն ցուցաբերեն, բայց գալով պարոն Ուրիջանյան, ձեր նշած առիթից օգտվելուն, կարծում եմ ձեր նշված դեպքերը և սա մի քիչ տարբեր են առաջնահերթության առումով, որովհետև եթե մյուս դեպքում գործ ունենք իրավաբանական գործերի հետ, գույքի հետ, ապա այստեղ գործ ունենք առողջության հետ, որտեղ ոչ մի արդարացում չունի։ Երբ որ մարդիկ թեկուզ մասնագետին, մեր եկեք ընդունենք, մեր այսպես ազգի մեջ կա, չէ՞, ժեստերը, թեյավճարը, չէ՞, եթե հանեն բժիշկին այսպես ինչ-որ մի գումար տան, դա մեր բնորոշ է մեր ազգին, բայց սիստեմատիկ ամեն օր ֆիքսված գումար պահանջելը, ինչ է, եթե ոչ չարաշահում, ամլավ մի անգամ ուզեցին կամ մի անգամ տվեց, բայց 30 օր գումար ուզելը դա բավականին լուրջ արարք է։ Մարիաննան այսօր 15 տարեկան է ու թե ինչպես է նա կարողացել ինտեգրվել իր նման հասակակիցների կյանքում, արդյոք երջանիկ է, ինչպես է ապրում, մենք փորձել ենք տեսնել ու լսել, դադարից հետո կպատմենք ձեզ այդ մասին։ Elevated Living Realty, մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty, մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Արևշատում մռայլ է, մռայլ է կյանքը Ելենայի և նրա ընտանիքի համար։ Կիսաբաց լուսամուտներն այսօր պատվում է Արևշատում այս ընտանիքի մասին, եթե ցանկություն ունեք օգնելու նրանց, ապա այցելեք մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց նվիրատվություն կամ պարզապես կապվեք մեզ հետ խմբագրություն օգտագործելով WhatsApp և Viber հավելվածները։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Տիկին Ելենա, մեր նկարահանող խմբին տեղում Մարիաննայի մասին էիք պատմում և մատնանշում նաև այն խնդիրները, որոնք Մարիաննան ունի։ Իդեպ այդ ընթացքում Մարիաննան ևս փորձեց միանալ մեր զրույցին։ Մայրամչիկիս վերցնում, դնում, տանում եմ լողացնելու, շորերը, ինքը առանձնապես չի քայլում, ոչ քայլել ունի, ոչ էլ նորմալ ինքը խոսում է։ Իրան ֆիզիկապես ես եմ ամեն ինչով օգնելը, մենակ ուտելն է, որ դնում եմ աթոռին, ինքը նստում ուտում է, բայց տուալետի խնդիրն է, դուրս գալը, հագցնել, լողացնել, դա ես եմ իրան ամբողջ օրը, այսինց, ինքը մի ոտքը դնում է, սա չի բացում, ինքը այսի չի աշխատում, նույն էլ էս է, այս ձեռքը այսինց, չի բարձրացնում ինքը, նույն էլ իրա խոսալն է։ Երկում եմ իրան, այսենց տանում եմ տուալետ, տանում եմ լողացնելու, նստացնում եմ, իրան ամենադժվարը տուալետն է, որ ես տանում եմ, չունեմ հարմարություն, կամաս մի քիչ սենց եմ անում, էլ ինքը չի, լրիվ բացվում ոտքը, ինքը սայլակ չունի, ջարդվել է իրա սայլակը, արդեն էս մի տարի կլնի, առանց սայլակի եմ պահում, որտեղ մեր մոտը կարուսելներ կան, կողքի գյուղը, եկեղեցին,
որ գնում եմ ստիպված տաքսիով եմ տանում շատ վաղ, չէ, ուրեմն չեմ կարում եմ մատունը։ Դե դես խոլեպել է սարով պալալի, գուլո, մսեմ իկարի գիլի, գուլեք սրոթո, դոբոց լաթի, չէ եմ դա գուլեք իմ լապելել է իմ լապապտի լավի, հատիք կաղաթի, գիլեք աթասուլությու իմ դա ապելել գուլեք, ուսո Մեր գործընկերն է Սանդրակ Դեղատունը։ Սանդրակ Դեղատանը դուք հնարավորություն ունեք գնել ձեզ անհրաժեշտ բոլոր դեղերը, ինչպես նաև պատվիրել հատուկ ձեզ համար պատրաստված դեղորայք։ Դեղում իրականացվում են նաև թեստավորումներ, գործում է առաքման ծառայություն։ Սանդրակ, ձեր առողջության ապահով վայրը։ Ելենա, հիմա տեսանյութից պարզ դարձավ, որքան ծանր է ձեզ համար և ֆիզիկապես, և հոգեպես, ուզում եմ հասկանալ այս դժվարությունների մեջ, ունեք որից է ձեզ օգնող ձեռք, կամ կա որևից է աջակցություն երեխային, որտև այս հնաշարժողական խնդրով երեխային անհրաժեշտ է նաև պարբերաբար ֆիզիոթերապիա, հոգեբանական, լոգոպետական աշխատանք, որտեղ տեսնում ենք, տարվում է երեխայի աշխատանքը, հա, տանում էի, արդեն ես մի քանի տարի է չեմ կարողանում տանել, որովհետև տրանսպորտով էի բախ գնում, տաքսիով, հիմա որ տաքսիները թանկա չեմ կարում։ Վերջին անգամ երբ է եղել երեխան մասնագետի մոտ։ Մասնագետի մոտ վերջին անգամ տարել եմ, չէ, 8-ը թվին երևի։ Չէ, գնացել ենք էլը։ Դրանից հետո էլ է գնացել։ Դրանից հետո գնացել ենք, եպի կրիզները չեմ վերցրել, նորագյուղ եմ տարել երեխայի։ Երբ վերջին անգամ երբ 2010 թե 11 թվին էր, հա։ 10 տարի առաջ։ Այո, տեսեք, այս կոնտրակտուրաները այդ, հա, կծկվածությունները, հա, մեր ժողովրդական լեզվով ասեմ, դրանք եթե դուք անընդհատ պարբերաբար անեիք, իրանք կբացվեն և երեխան գոնե ձեր օգնությամբ կքայլեր։ Հասկանում եք, 10 տարիների ընթացքում ձևավորվել է նրա մկանային համակարգը և աշխատանքի ֆիզիոթերապիայի արդյունքում բավականին արդյունք կունենայիք դուք, Ելենա ջան։ Հա։ Ես տարամ իրան, վերջին անգամ գնացինք աշտարակ, կարմիր խաչ, ընդեղ էլ եմ տարել երեխային, բուժման կուրսեր կարնդել, լոգոպետեր, դպրոցի պես, ամեն ինչ սովորացնում են։ Իսկ տանը, դու ձեզ հանձնարարված էր տանը ինչ-որ բաներ անելու։ Չէ, ասես դուք իրան տանը այդքան շատ ձեռք մի տվեք, որտով կարողա ներվերին ինչ-որ մի բանին։ Չէ, դե տանը տիկինը աշխատում է երեխաները, ունի տեսեք, ահա։ Չէ, շատ հաճախ մասնագետները տնային աշխատանք են տալիս և դա վերականգնողական բուժման մի մասն է կազմում։ Այստեղ մենք բախվում ենք այն հավերժ խնդրին, հռետորական հարցին։ Արդյոք եթե կան սոցիալական վատ պայմաններ, պետք է շատ երեխա ունենալ, թե ոչ, տեսեք, յուրաքանչյուր մարդու համար ունենալ 0 երեխա, թե միջև անվերջություն, դա շատ սուբյեկտիվ է, ոչ մեկ չի կարող որոշել, բայց արդյոք, տեսեք, ահավասիկ եղել են կազմակերպություններ, անվճար բուժօգնություն երեխան հնարավորություն ունեցել է, մայրը ասում է տրանսպորտի գումար չեղավ։ Արդյոք մյուս երեխաները, երբ որ ծնվել են, ծախսերը շատացել է, այդ թվում նաև դա չի պատճառը, որ առաջին երեխան մնացել է այդ առումով մի փոքր կներեք անտեսված, չի եղել տրանսպորտի գումար ժամանակ։ Ես կարծում եմ, առաջին երեխան էլ նույնիսկ մասնակցում է մայրիկի հետ երեխայի խնամքի հարցում։ Արդյոք պետք է մասնակցի, թե ոչ, այսինքն մյուս երեխաների ունենալը շատ լավա, որ ծնվել են, բայց իմ կարծիքով սոցիալական ու այս առողջականի առումով փող կապակցված է, չէ՞, ինչքան շատ երեխա, այնքան սկզբինները ավելի են։ Մեր դեպքում արդեն ծնվել են, բայց ծնվել են 3-ը։ Այստեղ ես չտեսա դժվարություններից վախեցող տան մայր, վերջին երկու տեսանյութերում այնքան հպանցիկ էիք ներկայացնում բոլոր խնդիրները, որոնք կան, բոլոր անհարմարությունները, կարծես տպավորություններ, որ միայն մեզ է թվում, որ ամեն ինչ անհարմար է։ Իհարկե դա շատ լավ է, որտեղ ցանկացած դժվարության մեջ դրական մտածողությունը շատ կարևոր է դուրս գալու այդ իրավիճակից, բայց այստեղ մենք ունենք գործուն քայլեր, որոնք որ ստացվում է տարիներ շարունակ չեն իրականացվում։ Այստեղ թույլ տվեք, պարոն Ուրիջանյան, մի փոքր ձեզ հետ չհամաձայնել հետագա երեխաների հանգամանքի ազդեցությունը երեխայի խնամքով կամ խնդրով չզբաղվելու, այստեղ կարծում եմ մի քիչ ավելի պետական որոշակի անվճար օգնությունները դնում ենք ծնողի ուսերին, երեխան դեռևս անչափահաս է և այստեղ չեմ կարծում, որ խնդիրը պետք է լիներ ծնողի ֆինանսական ակտիվությունը, բայց փաստացի է, ընդհանրապես ճանապարհափող չունի, որովհետև մնացած վերականգնողական բուժումը անվճար է, ժամանակ երևի չի, ես էլ եմ տանում, ես չնեղվում եմ, բայց հիմի տաքսիներին
գնալը տաքսիներով նա որ շատ թանկ, այնտեղ սպասում են իրեն, որ վերջացնեմ հետ բերեմ 8-10 հազար դրամ օրը կազմում է։ Դե երեխային ես տանում եմ մի ամիս, շաբաթ կիրակին տանենք, այնտեղ 20 օրը գնում ենք մասաժների, թերապևտի կուրսերի։ Էտա գնալ գալնա հիմի որ դժվարացել է։ Շրջաններում ապրող երեխաների մեծամասնությունն ունի նման խնդիր տրանսպորտի եւ տեղափոխման։ Լավագույն դեպքում մարզկենտրոնում կա, մարզկենտրոններում կա նման կենտրոններ, որ կարելի է մոտենալ, բայց միայն մարզկենտրոններում չեն ապրում մարդիկ։ Հեռավոր շրջաններում, գյուղերում, ինչպես այս դեպքում։ Այստեղ նշեցիք, որ տան հարցում բարերար է հայտնվել։ Արդյոք նման բարերարներ չեն հայտնվել, որպեսզի երեխայի խնդրում կարողանան ձեր ֆինանսապես։ Չէ, իրանք օգնեցին, որ ես այդ վիճակից դուրս եկանք։ Ամեն ինչ ամբողջ հույսներս դնենք բարերարների։ Չէ, իրանք օգնեցին, որ այդ վիճակից դուրս եկանք։ Եկանք այդ վիճակից, բերեցին, տեղավորցրեցին, մնացին, ինքը տեսավ, եկավ, գնաց, տեսավ իմ վիճակը, ոնց եմ արել, ավելացրել, սարքել եմ։ Պարոն Նուրիջանյան, տեսանյութում բոլորս տեսանք, որ տիկնոջ կենցաղը ամեն ինչը բավականին մաքուր էր եւ սա այն դեպքերից է, երբ բարերարի կատարած առաքելությունը իր նպատակին ծառայում է եւ ծառայել է։ Հիմա այստեղ մի ուրիշ բան կա, ու եկեք փարթանք ասցում, որ տիկինը նաեւ երեխաներ է ունեցել, բալիկներ է ունեցել եւ կարողացել է փոքրի շատը այդ իր հոգսով հանդերձ, այսօր այդ բալիկները իր օգնականներն են եւ պարտադիր չի տաքսու գումարի պատճառով երեխայի խնդիրը, տեսեք ինչումն է։ Ես դեպքի հասկանում եմ եւ իրականում նաեւ մեծամասն ձեզ հետ համամիտ եմ։ Մի րոպե, օկնականներն են, չէ՞, իսկ եթե մյուսներն էդ խնդիրը ունենան։ Այ ես այդ հարցն եմ ձեզ տալ։ Իսկ եթե, տեսեք, ասում եք արդեն ծնվել են, ես հասկանում եմ, բայց գուցե հիմա մեզ նայում են մարդիկ, ովքեր ունեն 2-3 երեխա, կարելի է ընդամենը մտածել, արդյոք արժի ունենալ 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ, 7-րդ։ Կիկոսի մահը ստացվում է, երբ որ մարդիկ իմ կարծիքով իրենց ֆինանսները, կենցաղային պայմանները չեն պլանավորում։ Հասկացաք, վերացական, եթե մենք այ շատ լավ տեղ եք կանգնել, այստեղ գիտակցման խնդիր է եւ մեղադրել կամ եւ ես քարոզում եմ ընդամենը գիտակցում եւ հաշվարկ, դուք լավ եք արել, եւս 5 երեխա ունեցեք, բայց ընդամենը որ դուք հիմա հաշվեք, ես ունեմ ամսական ենթադրենք 80,000 դրամ, չէ՞, եթե ունենամ 5-րդ, 6-րդ, 7-րդը, կսկսեն առաջին 5 երեխաները դուժել, ոչ մի վատ բան այդ հաշվարկների մեջ չկա, մենք բոլորս ապրում ենք այդ հաշվարկներով։ Ես կարծում եմ, որ այս տիկնոջ խնդիրը նաե որ տիկինը կոնկրետ հիմա հստակ կարող է, չի կարողանում իր մտքերը շարադրել, բայց խնդիրը հստակ է ու գոյություն ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացի դեռևս անչափահաս, որը իր սեփական իրավունքները սահմանափակ է եւ որի կատարվող, որի հետ տարվող աշխատանքները եւս սահմանափակ է։ Իսկ երեխան դպրոց գնում է։ Չէ, մեր մոտ չկա այդ պայմանները, դպրոցի չունենք մենք, կա ուրիշ տեղեր որ տանել բերել կան այնտենց հոգեբաններ, դպրոց։ Այսինքն նույնիսկ ներառական կրթության մեջ ներգրաված չէ երեխան։ Հայաստանի Հանրապետությունում դպրոցները ներառական են։ Մեր մոտը չկա այդ։ Նույնիսկ ես մագիստրոսական թեզ եմ գրել ներառական կրթության վերաբերյալ արեշատում 3-ֆուլ դպրոցում։ Ներեղություն եմ խնդրում։ Ես մագիստրոսական թեզ եմ գրել հենց ներառական կրթության վերաբերյալ ու ուսումնասիրում եմ։ Մենք ունենք կետ, որ հենաշարժողական համակարգի խնդիրներ ունեն ծող երեխաներին, ծնողին հատկացնում են գումար տրանսպորտի, որ տանեն երեխաներին դպրոց եւ հետ տանեն տուն, բայց չկա որևէ իրավական ձեւով չի վերահսկվում, արդյոք դպրոցը տալիս է այդ գումարը ծնողին, որովհետեւ կոնկրետ պետությունը տալիս է դպրոցին։ Հիմա խնդրում եմ ձեր մագիստրոսական թեզը հիշելով, լսեք մեր հեռախոսազանգերից մեկը ու հասկացեք, թե ինչի մասին ինչ եք գրել եւ պրակտիկայում ինչ է իրականում։ Լսեք, մեզ հետ զրույցը ունեցել Արևշատի ամբուլատորիայի ընտանեկան բժիշկը տիկին Արուսյակ Շամիրյանը, որը նաեւ անդրադարձավ երեխայի կրթությանը։ Իրանյան Մարիանայի մոտ մանկական ուղևային կացված է, մանկուց արդեն հաշմանդամ է, ճիշտ է, փայլուն լավ ապահովված չեն, բայց շատ լավ մամայա, ինքը միշտ շատ վախ հասակում նկատվել է, Արաբկիր բժշկական կենտրոնում հսկողության տակ ա եղել, վերականգնողական բուժում ա ստացել, ինչքան պետք ա եղել, միշտ կանոնավոր մաման տարել ա, ոչ մի բանի առաջ չի կանգնել, հիմա ուղղակի դպրոցի հարցն ա, մենք խոթակցել ենք, առաջարկել ենք, պարզապես ինքը չի ուզում երեխայի թերում
լիներ։ Մենք չունենք այդպիսի դպրոց մարզում, որ ինքը տանի բերի, իսկ Երևան տանել բերելը անհնար է։ 5 օր պիտի մնա դպրոցում։ Շաբաթ կիրակի պիտի տուն գա, մաման չի ուզում, ասում է չեմ ուզում, որ իմ տեսադաշտից հեռու լինի։ Ներառական կա կրթություն շրջապատում, բայց սա այն ներառականը չի, նա չի քայլում, լավ չի խոսում, այդ չի լինի, նա չի կարող հանրակերթական դպրոցում գնա սովորի։ Երեխան անվացայլակ ստացել է բարեգործներից, մաման տեղեկացված է, ես ասել եմ, որ կարա դիմի սոցա ստանա։ Պեսոր այդ հարցը տես դժվար հարց չի, եթե կլուծվող հարց է, եթե չունենա, իր մաման հաստատ այդ հարցը կլուծեր ամբուլատորիան միշտ օժանդակելա դեղորայքով։ Իրան 5 երեխա են, այնպես չի, որ մենակ Մարիանանա։ Մարիանայից հետո 3 երեխա կա փոքր իրանց տանը։ Մեր կապը անընդհատ կա, այսինքն նրանք ամեն տարիքային խմբի երեխա ունեն։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն, ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Պարզապես այցելեք ինքներդ ու համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ, գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմանները գծողը դու ես։ Տիկին Շամիլյանը մի քանի հարց միանգամից բարձացրեց։ Նախ, որ կա մարզում ներառական կրթություն, բայց ձեր երեխայի համար այն անհարմար է, ձեզ տարբերակ են առաջարկել, ոնց հասկացա։ Երևանում դուք եք հրաժարվել։ Հա, տանեմ, թողեմ, շաբաթ կիրակի գնամ բերեմ, ես չեմ համաձայնվել, որ թողեմ այնտեղ գա։ Ինչու՞։ Դե, որ ինքը ոչ, այնպես ասեմ, ինքը քայլելու հետ խնդիրն է, չխոսալ, նախ ինքը առանցից չել մնում։ Ինքը առանցից չի մնա, որ տանեմ թողեմ մի քան օր մնա, չէ, ինքը մի չէ, որ դա սովորելու հարց է։ Չէ, համ ես եմ, համ ինքն էլ է, առանցից ինքը չի մնում, որ ասեմ թողեմ, ինքը դες ուզում է դպրոց գնա սովորի, բայց միշտ հետը լինեմ։ Բայց դες կարծեմ այստեղ ավելի շատ ձեր տակնապներն են։ Տեսեք բժշկուհին, հա, համայնքի ինչքան ինքնավստահ է եւ ամեն ինչ թողնում է մոր ուսերին, մայրը կանի, մենք վստահ ենք, որ մայրը կգտնի եւ այստեղ հենց այն կետն է, որ Տիկին Հակոբյան, ձեր մագիստրոսական թեզի մեջ կարող եք ներառել նաեւ, որ լինում են դեպքեր, երբ որ մարդիկ կոնկրետ, հա, իրենց իրավասությունների մեջ իրենց աշխատանքը կատարում են փնթի եւ հենց այս փնթիության պատճառով է, որ մենք տեսնում ենք կնճռոտված տեղեր եւ տեսեք ուշադրություն դարձրեք երրորդ բժշկական կենտրոնի մասին խոսեց անուն տվեց որն էր պարոն Խուրշոջյան ձեզ փնտիությունը բժշկու կողմից ասած բժշկու չէ խոսես փնտիությունը պետական այն ինստիտուտներն են որոնք պետք է երեխայի ներառական կրթություն ես հակառակը տեսա անտարբեր վերաբերմունք որոշակի օրեն բժշկի խոսքի մեջ մայրիկի կողմից երեխան անվասայլակ չունի Չէ, չունի։ Կոտրվել այն անվասայլակը, որոնք բարերարներն են տրամադրել։ Բարերարներն են, էտիկ բարերար չի, դեպի մեր գյուղից է տվել, ինքը ամուսնացել է Գերմանիայում, ինքնա օգնե, բարերար չի։ Իսկ ինչու՞ չեք դիմել։ Համագյուղացի բարերար անունը դրեք, ի՞նչ տարբերություն։ Նկատի ունեմ, որ երեխայի անվասայլակը պետությունից չեք վերցրել։ Չէ, ես պետությունից չեմ էլ ստացել այդքան ժամանակ։ Այնտեղ բայց որ ձեզ ուղորդել են, որպեսզի դիմեք վերցնեք անվասայլը։ Ճիշտ է, գնացել եմ սոցապում, մեր Արտաշատի սոցապում ամեն անգամ մեր բժշկուհին ուղարկելա, գնացել եմ այնտեղ, ասում է իր տարիքին հլը չկա սոցապում։ Հարգելիներս, ես կինը աշխատում է 4 երեխա ունի, ես նոր ինչ եյա։ 5։ Հա, 5 երեխա ունեք։ Տեսեք, ես խառնում եմ արդեն։ 1-2-3 երեխան ծանրաբեռնվածություն ուրիշ կլներ, ես նոր դա էի ասում։ 5 երեխայի դեպքում գուցե արդեն իսկ հիմա օբյեկտիվորեն էսկինը չի կարող խնդիր ունեցող երեխային այն կարգի պատշաճ ծնողական խնամք տանել, երբ որ կարող էր տանել, եթե քիչ երեխա ուներ, այսինքն խոսքը սրա մասին։ Ես գնացել եմ սայլակի համար, դիմել եմ մեր սոցապումներ, չի որ ես իրան անտեսում եմ։ Չի, մի անգամ չհակեց կամ խնդրեց, մի անգամից իրան տվեցին այդ ավը։ Ընդհանրապես մեր պետությունից մինչև այսօր 15 տարեկան ես սայլակ չեմ ստացել, որովհետև գնում եմ, ասում են իր տարիքին չկա հլը։ Բա որ տարիքից կա սա։ Ես չգիտեմ, երբ կլինի, ոչ կգաք, ահա։ Իսկ ոնց պիտի իմանաք, կա թե չէ։ Ես չգիտեմ, ես չեմ իմանում։ Մի բան եմ ուզում հասկանամ, բացի ձեր գնալուց, դուր ծեծելուց, հետաքրքրվելուց, երբևէ պետական մարմիններից որևէ մեկը եկել է ձեր տան պայմանները տեսնելու, Մարիաննային տեսնելու, կարող է կապել եք այդ տանը ծեծում եք այդ երեխային։ Ոչ, իրանք ոչ եկել են, ոչ էլ տեսել են։
Հա, բայց ու ես չեմ չափազանցնում, քանի նման դեպք եք մեր տաղավարում առնվազն տեսել, որ ծնողները բարի բուն իմաստով չեմ ուզում ոչ մի այլ բառ օգտագործել, հա? Երեխաներին անմարդկային պայմաններում էին պահում։ Բայց հենց այդ բոլոր դեպքերում էլ լսել եք, որը ավարտվեց մահվան ելքով, եթե հիշում եք, այո։ Բայց գրեթե բոլոր այդ դեպքերում այստեղ գիտեք շատ մեր ֆունկցիոնալ պարտականությունը բարձրաձայնելն է։ Բարձրաձայնել, բայց ում։ Բայց չէ՞ որ պետքա լինի պետություն քաղաքացի շփման մեջ բալանս։ Ընտանեկան բնության ենթարկված երեխան, երբ որ անմարդկային վիճակում պարկած էր հիվանդանոցում, հայրն էր իհարկել բռնությունը իրականացրել, հորը տուգանում են 16,000 դրամ։ Ինչի մասին է խոսքը։ Դրա մասին էլ իմանում եմ։ Տեսեք, այս ընտանիքի օրինակն եմ ես ուզում, հա, մասնավորապես անդրադառնանք։ Տեսեք, խոսվում է անընդհատ եւ մոր կողմից, ընտանիքի կողմից, ես այստեղ շատ լավ ընտանիք եմ տեսնում։ Եկեք իսկապես էլի բան չանենք, ամեն անգամ այտենց չտրամադրվենք, որովհետեւ պարոն Մուրադյանի նշած դեպքերը խայտառակություն են նայ մեր բոլորիս պատկերն է, մեր հասարակության պատկերն է այսօրվա։ Իսկ այս ընտանիքին, տեսեք, օգնել են մարդիկ, որովհետեւ տեսել են, հույս են կապել, մտածել են, որ իրանք բայց այդ տեսանկյունից հիմա եկեք մյուս կողմից նայեք, համայնքային ծառայողը անցնում է կներեք տան մոտով, ինչ է տեսնում, բարեկարգեցին պատերը, լավ արեցին, շտկեցին, ծնվեց հաջորդ երեխան, հաջորդ, այսինքն երևի թե գուցե կա ենթադրություն, որ այս մարդիկ նորմալ են ապրում, որ 5-րդն են ունեցել, մենք պետք չի միշտ միակողմանի նայել, նորմալ ապրեն, եւ շատ բնական է, որ այս մարդիկ պետք է եւ պարտավոր է նորմալ ապրեն։ Այսինքն շատ հետաքրքիր էր մեր հետ զրույցում, մի քանի անգամ նա տարբեր պատճառաբանություններով խնդրեց իրեն մի քիչ հետո զանգել, հետո նորից մի քիչ հետո, հետո նորից մի քիչ հետո, հետո հիշեցրեց աշխատանքային ժամերը մեր լրագրողներից մեկին, եւ այդպես մինչեւ օրս այդպես էլ չպատասխանեց մեծ հետաքրքրող որևէ հարցին։ Ձեր համայնքապետարանը ներգրաված է ձեր կյանքում։ Մեր համայնքապետարանը բան հիմա որ նորան նստել, իրա որդին է։ Մեր իսկ ցեղական է, հա, ձեր մոտ տեղա։ Հայրը, իր հայրը մահացավ, շատ լավ մարդ էր ինքը, միշտ ամեն ինչում դիմել եմ, օգնել եմ։ Ահա։ Երեխային դաժե գումարել ինքը տվել, ես տարել եմ երեխուն տրանսպորտի բուժման։ Հետո իրա տղան ա նստել, նորա իրա տղան։ Ես չեմ դիմել իրա որդուն, ոչ մի հարցում։ Ես չեմ դիմել, չեմ էլ ասել։ Օգնե կամ ինքը գիտի, կարող ա ինքը գալ տեսնի պայմաններս, բայց ես չեմ դիմել իրա։ Հիմա գիտեք ինչ էիք ասելու։ Գրավոր դիմում գրել եք։ Ոչ, ես ասում եմ։ Գրավոր դիմում ունեք։ Որևէ պետություն պետք է անել դա գրավոր, որ մերժումը գրավոր լինի։ Եկեք լինենք հնարավորինս իրատեսական, հա։ Ես չեմ, չգիտեմ մի պետություն, ես երկրում երբեք չի եղել, չի լինելու, որ գան հատուկ հրավերով քաղաքացիներին ասեն, վայ հո կարիք չունեք, եկեք մի հատ ձեզ ձերքերը ձեր համբուրեն, գրկենք տանենք ձեր երեխային, այո, պետք է դիմել։ Ինչ կա դրա մեջ, ամոթա դիմելը, թե պատիվ չի բերում։ Չէ, պարոն Օջանյան, թե մեզ ձերքա տալիս չդիմել երեխայի հաշվին, բողոքել է, ավելի հաճելի է երևի չդիմել, հետո բողոքել է։ Սույտիկին ասում է, որ ինքը պարզապես իր տեղն էլ գիտեն, իր խնդիրների մասն էլ քաջատեղյակեն, հայր որդի, թող իրենք ինձիով օգտվեն։ Հա, դե ինքը նոր ա նստել, ինքը նոր ա մի տարի ա նստել ա հայրից, հետո ինքն ա նստել, նոր ա նստել ինքը։ Իրեն ընտրել են ձեր համագյուղացիներ, այդ որ ավականի ընտրություններ, այդ ժամանակ պետքա շատ խորը մտածել, որ այդ ովքեր են այդ ցեղական ու ոչ ցեղական ցուցակներում, որոնք ընկերներ լավ համայնքում մի քանի ընտանիք է մաքսիմում, որ լինում է, որ հատկապես խոշոր խնդիրներ ունեցողներ են, ճիշտ է։ Համայնքում լավ, եթե չդիմեն են նույնիսկ, ես համաձայն եմ, շատ դեպքերում պետք է համայնքապետանի դռները ծեծած պահել, բայց միևնույն ժամանակ համայնքապետերը կամ այդ համայնքապետանի աշխատակիցները ինչ-որ կոնկրետ ֆունկցիոնալ բաներ էլ պետք է անեն, դուրս գան, շրջեն մեկ-մեկ, տեսնեն ինչ է կատարվում։ Առնվազն չունենա ցուցակ, որ տեսնեն ով է իր համայնքում ամենախն մեջ խնդիրներ ու առնվազն աղբանության փոխ հավաքելուց լավ էլ պատտվում են տներով, բայց այդտեղ իմ թեզը մինուսը մինուսի այդ թեզն է, որը մինուս է դառնում։ Վատ համայնքային ծառայություն, ոչ այնքան սոցիալապես շատ ակտիվ ու պատասխանատու քաղաքացիներ, արդյունքը ի վնաս քաղաքացու մինուս է լինում։ Ամեն դեպքում այստեղ իմ ու ձեր ասացի տարբերությունը, պարոն Նուրիջանյան, մեկն է։ Նրանք են պետության ներկայացուցիչները, ովքեր պատասխանատու են առաջնահերթ այդ երեխայի համար, ոչ թե ծնողը։ Այդ երեխայի համար պատասխանատու է նաև պետ
առաջին հերթին պետությունը գուցե պետք է պաշտպանել նաև ծնողից այդ երեխային։ Ես ձեզ հետ բազմիցս չեմ համաձայնվել ըստ օրենսդրության եւ սուբյեկտիվ ընկալման, նաև ըստ միջազգային օրենսդրության կոնվենցիաների երեխայի թիվ 1 պատասխանատուն անմիջական որպես այդպեսին ծնողն է։ Իսկ եթե ծնողը բերը պետք չի ծնողի վրից վերցնել, դնել։ Իսկ այդ օրենսդրությունից առաջ օրենսդրություններ չկան, որ եւ միշտ 7 տարեկան երեխայի բուժման ծախսերն անվճարեն։ Բժիշկները պետք է միշտ 16 տարեկան տարեկան։ Մեկը մեկ է չհատվող թեմաները։ Հա, բայց օրենսդրությունը այնտեղ աշխատում է, այստեղ չի աշխատում։ Ես շատ կցանկանամ, որ ձեր հաղորդման հերոստատիտողները մի վարքյան անգամ չմտածեն, որ առաջին հերթին պետությունը, այն էլ մեր պետությունը պետք է հոգտանի իրենց երեխայի կյանքի անվտանգության, առողջության մասին, հետո նոր ծնողը։ Պարոն Օջան, այստեղ բոլորը տարվել է, մնացել են միայն պետության ֆունկցիաները։ Այստեղ բոլոր առողջ երեխայի առողջական խնդրին հետ կապված բոլոր հարցերը ծնողը կարեցել է հոգալ։ Եվ այսօր էլ հոգում է, անգամ չի ուզում խանգարի ոչ համայնքին, ոչ պետությանը, բայց վերջին հաշվական ֆունկցիաները երեխան է դուժում դրա արդյունքում, այսինքն եթե դիմեր գոնե, հա, տրանսպորտի հետ կապված խնդիր իրը կլուծվեր ու երեխան 10 տարի չէր։ Հաճելի, եթե դիմել է, ասում են ցայլակը կգաս 15 տարի հետո նոր իրը հակով կլինի։ Էլ ի՞նչ քանի անգամ գնա դիմի։ Ես ինք մեր նոր գյուղապետը որ նստել է, դրանից առաջ իր հայրն է ամեն հարցում օգնել ինձ։ Ասեցիք շատ լավ համայնքապետ եք ունենք, ձեզ շատ լավ օգնել։ Ինքը օգնել է։ Եթե դիմեիք ձեզ այդ հարցով, որ ձեզ օրինակ 1 ամիս տարվա մեջ գիտեմ 1 թե 2 անգամ այդ 1 ամիսը վերականգնողականում տրամադրվում երեխաների։ 2 անգամ։ Տվել է, ասեց։ Գումարը տվել է, որ տվել է, տարել է։ Տվել է, ինքը ինձ օգնել է, ես տարել եմ երեք խմբուժման։ Ամենամեծ օգնությունը խոսքս հիշեք, ես դիմում եմ հենց հիմա կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի լրագրողներին։ Խնդրում եմ ձեզ հետամուտ լինեք այս տիկնոջ դիտը, ես վստահ եմ այս հաղորդումից հետո հենց այդ համայնքապետն է նորից անցնելու է այս կնոջը օգնելու իր գործառույթը։ Դա է ինչ որ կառումով դիմում է, մարդը տեսավ, լսեց խնդիրը, կօգնի, պես չի միշտ սրերով, թրերով վերաբերվել, լավ է կանոն պետությանը։ Բայց դուք եք սրերով, թրերով լսում, մենք շատ են բարեհամբույր ենք ասում դա։ Օրենք են հանում արհեստական ընդհատումները արգելելու, այսինքն դրանով խրախուսելով բազմածնությունը, եւ այստեղ եւս պետք է ծրագրեր մշակվեն, որպեսզի հենց նման առողջ կորիզով ընտանիքները շատ երեխաներ ունենան, հատկապես 20 թվական կանի պատերազմից հետո ավելի շատ կարծում եմ որ հենց նման խնդրի վրա պետք է շեշտը դնել, այլ ոչ հեսա մշակեցին, մեր պետությունը հեսա դրեց ու մշակեցին։ Դե քանի դեռ ձեր ասած ենթադրություններով են օրենքները հանում։ Ոնո՞ չի դնի, մեր ընտանիք դնել հակ ունենան, պարոն Նուրիջան։ Ենթադրություններ չենք մտնում, բնականաբար կասկածելի է։ Դաթարից հետո մենք վերադառնանք ընտանիքի սոցիալական խնդիրներին։ Elevated Living Realty, անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքը եւ ձևակերպել վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը։ Elevated Living Realty. Ելենան ընտանիքի անդամների հետ փորձում է Արևշատում իրենց ապրելու օրերը մի քիչ ավելի լուսավոր դարձնել։ Արևշատում մռայլը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, ձեզ հիշեցնելով, որ այս ընտանիքին հնարավորություն ունեք օգնության ձեռք մեկնելու նաև դուք։ Այցելեք մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց նվիրատվություն կամ պարզապես զանգահարեք խմբագրություն։ Բոլոր կոորդինատները ձեր էկրանի ներքևի հատվածում են։ Եկեք դիտենք մի տեսանյութ, որտեղ տիկին Ելենան տնակին կիզ հատվածում այգում մեզ պատմում էր առօրյայից եւ հոգսերից։ Էսիկ իմ հայաթն է, սենց վարում ենք, փորում ենք գարունը, այսինքն փորում ենք, այսինքն էսի ծառի բողազներն են քանում, դե որ ամուսինս գործի է, տունը չի, ես եմ այդ աշխատանքով զբաղված, ես այ եղանակը չորացավ, կվարենք արդեն լոբի, պամիդոր, բադրջան, ամեն ինչ էլ անում եմ տան համար, ձեռիս հետ էլ աշխատում եմ, ուրիշի դաշտել են կետում, բերքա հավաք, քախան, հեսա կլումնիկը հասնի, կլումնիկ ենք հավաքում, աշխատում ենք, այսենց փորում ենք հետով, ծառերս հեսա արդեն սրանք 2 տարիա որ տնգել եմ, նրանք հեսա 3 են լինում, որ տնգել ենք, սրանք թազա են, ընդեղ մեջերն էլ կան, որ թազա ենք տնգել, եկամուտը տենց հայացից, որ ասեմ լինում է, չէ, խնձորն է, նուշն է, հլնում է, նու բանը, պնդուկ,
Ընդեղ նապաստակներս են, ընդեղ պահում էի, հիմա չունեմ։ Աղվեսների ինչ տարան, էլ չունեմ։ Հնդուշկաները սախտարան աղվեսները։ Այ իմ երազանքս շատ անասում, մեծ սիրով ամեն ինչ էլ պահում եմ, բայց չեմ կարում, գոմ չունեմ։ Հա, հարմարություն տեղ չունեմ պահելու, խոզել, տավարել, բայց գոմը չունեմ, գալիս է անձրև արդեն, ձունը որտե պահես անասուն, ինչ ես կարա։ Կին Ելենա, թող Աստված ձեզ առողջություն ու համբերություն տա, որովհետև այնքան սիրով լեցուն տուն ունեք, կոկիկ, դուք այնքան լավ մայր եք ու իսկապես լավագույն օրինակն եք բոլորի համար, ովքեր որ դիտում են, թող տեսնեն մայրը ինչպիսին պետք է լինի, ինչքան հոգատար, սրտացավ, անկեղծ շատ սիրտս ջերմացավ։ Երեխաներից երկուսը ևս խոսեցին մեր նկարահանող խմբի հետ, տղաներն էին, եկեք լսենք նրանց էլ։ Իմ գիշտասես անում եմ, կեսնը ծպրոցում եմ, մամի տասոցում տա թողում է։ Մեր հերը խոսով խաղում եմ, որ իմ ընկերները կարծեմ, մենք այդ մենք իմ դաշտը գնդակ են խաղում։ Ուրնեմ այդ մեծանում փող աշխտեմ, մամայց նվեր առնեմ։ Ծպրոցում դաս եմ կարդում, գրում եմ, դասատում ինչ որ տալիս է, նշում եմ տեղը, որ ես գամ տունը այդ դասը սովորեմ, հանդեսին օտանավոր է տալիս ինձ։ Բերում եմ տունը, էլի նորից սովորում եմ, տունը նստում եմ դասերս եմ անում, իմ ու Արսենի հետ ենք էր Կարապետյանն է պարապում, մի քիչ թույլ եմ դրա համար ինձ իր բանը դասը սովորացնում է, տենց առաջ եմ մեթում, արդեն կամ եմ դասերս կարդամ, բացի դասերից դուրսը գործ եմ անում, շներից եմ կերակրում, պապայիս եմ օգնում, անասուններին եմ տիրապտում, մամային եմ օգնում, հետո դες նստում եմ դաս եմ ճարում ու կարդում եմ։ Ուզում եմ տուն ունենալ, որ իմ սենյակում ես նստեմ, որ այնտեղ չպարկեմ, ուզում եմ սենյակ ունենալ, դրանով ունենալ։ Ես ուզում եմ մեծանամ ավտո սարքել սովորեմ, որտեղ այդ գործինձի շատ է դուր եկել, որ պապայիս բան մանալում է, դից իրան օգնում եմ, ես դրեք դրուժբա որ փչանում է, դից այս բանը դրամայն ուզում եմ բան ավտո խադալիք եմ։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Երևում է, որ դուք տանը մթնոլորտի առումով խնդիր չունեք, կարողացել եք դա անել։ Ինձ մի բան տխրեցրեց այս ամենի մեջ, որ ձեր ամուսինը վերջին րոպեին իր տիկնոջ և ընտանիքի անդամների կողքին չգտնվեց այս դժվարին պահին, ձեր մասին թողարկումը մնացած ինչ ասեք արդարացում է լինելու իմ համար, ավելի լավ է չգնանք այդտեղ։ Ու ես միտքս ավարտեմ այսքանով, հեռուստադիտողին էլ թողելով կասկածով։ Խոսքերս խնդրում եմ անպայման ձեր ամուսնուն կփոխանցեք, որ դժվարին պահին կնոջը մենակ չեն թողնում։ Բայց մենակ չի թողում ինքը։ Ես էլ իմ տեսածը և իմ լսածը որոշել եմ բարձրաձայնել, շատ ավելի լավ։ Եվ իհարկե ձեզ առանց նվերներ այստեղից բաց թողել չեմ ուզում, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի կողմից, առաջին հերթին խնդրում եմ նայել ձեր աչը, Սատար հաշմանդամների հասարակական կազմակերպության կողմից խնդրում եմ ընդունել լանվասայլակը։ Շնորհակալություն, բոլորիցդ շատ։ Ես վստահ եմ, որ այն կօգնի 15-ամյա Մարիաննային, ինչպես նաև կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի կողմից այն օգնությունը առաջին անհրաժեշտության բոլոր իրերը, որոնք հարկավոր են ձեր ընտանիքին, մենք նախապատրաստել ենք։ Դրան ենք գումարել նաև մեր գործընկերների կողմից նվերները, որոնք դուք այսօր տանում եք տուն։ Էկոֆորմ ընկերության կողմից Mr. Gene ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող և աղտահանող միջոցներ, դուք ունեք նվերներ, Vana Group-ը Զուզու և Bon Dessert ապրանքանիշներով ձեզ համար նվերներ է պատրաստել, և նաև Լուսակերտի թռչնաֆաբրիկան, որը միշտ կարիքավոր ընտանիքների կողքին է։ Վստահ եմ, մեր և մեր գործընկերների նվերները ինչ-որ ժամանակով կթեթևացնի այս ընտանիքի հոգսը, բայց այստեղ շատ ավելի մեծ հարցեր ունենք լուծելու միասին։
արձագանք եք հարգելի հեռուստադիտող։ Կատարեք արցանց նվիրատվություն կամ այլ տեսակ օգնությունների համար կապվեք մեզ հետ խմբագրություն։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։